Գործող օրենսդրության շրջանակներում սա մի ձևաչափ է, որտեղ քաղաքական ընդդիմությունը կարող է իր կողմից բարձրացվող հարցերը ուղղել և խորհրդարանական վերահսկողության շրջանակներում ստանալ պատասխաններ։ Պատասխաններ չտալը ինքնին ևս պատասխան է, բացի դա, հանրությանը հուզող բազմաթիվ հարցեր իրենց պարլամենտական համակարգում պետք է լուծումներ ստանան։ Սկսած մտահոգություններից և կասկածներից ավարտված կոնկրետ փաստերի շարադրմամբ, որոնք որ այս հանձնաժողովում պետք է քննության առարկա դառնան։ Եվ որքան էլ դառն է նախորդ փորձերը, երբ քննիչ հանձնաժողովները չեն կարողացել արդյունքներ արձանագրել, ավելին գրեթե չկա որևէ նախկին քննիչ հանձնաժողով, որ օրենքի շրջանակներում լիարժեք կարողացած լինի զեկույց ներկայացնի։ Մենք մտադիր ենք և ամեն ինչ անելու ենք, որպեսզի այդ կարծրատիպը կոտրվի։ Եվ ունենանք ի վերջո հավաստիության բարձր մակարդակ ունեցող զեկույց։